Orçun Joğurt. Ուրեմն երեք այնինչ տեղի ունեցավ հակառակորդի կողմից ոչ մեկի համար զարմանալի չէր այս 20 տարին մենք դա ենք տեսել մենք նաև ունեցել ենք այն համոզումը որ դիկտատորի օրոք բռնադերի օրոք ընդրությունների մասնակցելը անհետեցություն է Հերթական անգամ ապացուցվեց, որ մեր երկրում ընդրություններ դեղի չեն ունենում, այլ ընդամենը օպերացիա։ Երեք մենք ինչ արել ենք, դրանով ապացուցել ենք, որ մենք կանք, հայերը կանք, պատկերացրեք, երեք մենք ընդհանրապես չերևայինք արենայում։ Ինչ էր լինելու մեր ժողովրդի, մեր երկրի, մեր ազգի, պատկերը աշխարհի համար աշխարհը միտածեր այս մարդիկ արժանի են իրենց իշխանություններին այդպես է շարունակեն սակայն մենք երեք այո ոչ շատ բազմամարդ սակայն գորիզային թիվ համապատասխան թիվի ներկայությամբ մենք մեր ազգի բադիվը բերել ենք այդպես է Եթե ամբողջ ժողովուրդը այստեղ մեր հետ միասին չէ, դա չի նշանակում, որ ժողովուրդը մեր հետ չէ։ Միշտ լինում են ժողովրդի առաջամարտիկներ։ Երեք փողոցում էին առաջամարտիկները, խենթերը, մեր ժողովրդի բադիվը, բրգողները։ Եվ հերթական անգամ ամրացավ այս կորիզի և ժողովրդի հետ կապը։ Ես վստահ եմ, տեկտեմբեր 1-ից սկսված մեր պայքարը օր-օր ամրապնդում է այն գորիզը, որի շուրջ վերջ-վերջո մեր ժողովուրդը համախմբվելու է, բլվելու է և այս ժամ և հերացնելով այս ռեժիմին կարողանալու է մեր երազած Հայաստանը ստեղծի։ Ուստի ոչ ոք թող չի կասկածի, դեկտեմբեր 1-ից սկսած այս ինչու չէ նաև դանչանքով այստեղ 24 ժամ մարդիկ մնում են պիտի ողջունել այդ մարդկանց ես կուզեի զապահարել ովքեր որ 24 ժամ այս սուրդի մնում են այստեղ նրանք են այսօր գերդում մեր ավական ոչ մի սուրդ այս հրավարակից մեզ չի կարողանում հեռացնի ոչ մի չարչարանք անարդյունք չի լինելու ամեն օր մենք գոփում ենք ամեն օր գորիզը բնթանում է ամրանում է և բևերը ընդդիմադիր այստեղ է ձևավորվում ուստի ես չեր կարեմ պատրաստ ենք երթի մենք կենտրոնական անդրական հանձնաժողովին հանգիստ չենք թողնելու միաժամանակ աշխարհին նաև ցույց տալու որ այս ժողովուրդը չի ենթարկվելու չի համագերպվելու այս ամենին շատ կարևոր է բոլորս պետք է հասկանանք այնինչ արել ենք և անում ենք ունի մեծ նշանակություն ոչ ոք թող չի կարծի որ մենք անիմաստ գործունեությամբ ենք զբաղված այս մեր չարչարանքի բտուղները առաջկա օրերին մենք քաղելու ենք այժմ ես կխնդրեմ Վարուժանից մեզ երթուղին հուշի և մենք անցնենք մեր երթին շուտ գնանք և փորձենք հասնել մինչև 6-ը այստեղ Շնորհակալություն երթուղին երեկվա նման գնալը Թումանյան, Մաշտոց, Ֆրանսիայի հրապարակ, Բաղրամյան փողոտա, Մոսկովյան փողոց, Մաշտոց, Կորյուն, Կենտրոնական դրական հանձնաժողով, այնտեղից վերադառնալուց, Աբովյան, Սայաթնովա, Ազատության հրապարակ։